Դե ես հույս ունեմ մեր իշխանությունները կարող են գտնել, վստահ եմ որ կարող են գտնել, հույս ունեմ ինչ որ խելամիտ լուծում գտնեմ, որովհետև սա իշխանապողության կոչ չի, քաղաքացիական ինքնաբուխ, ինձ այսքան մարդ երբ էր հավաքվել էլ, ով առանց քաղաքական լոզունգների, առանց բանի արշավը, վերջապես կարելի է մի անգամ ասենք խելամիտ գտնվել ու փորձել լուծում տալ հարցին։ Ոչ, չի եղել, բայց ես հետո իմացա, մենք առաջի ձերբակալվող խումբն էինք ըստ երևույթին, Մոսկովյան խաչմերուկում են մեզ ձերբակալել։ Ես հետո ազատվելուց հետո իմացա, որ բախումներ եղել են օպերայի մոտ։ Ջրցան մեքենայի այստեղի բախումներից հետո ես ոչինչ չեմ տեսել։ Մեզ կենտրոն բաժանմունքում վերաբերվել է նորմալ, մեր բոլոր իրավունքները ներկայացվելա, անգամ բարեկրթորեն։ Դե հա, սոված եղել ենք, թաց ենք եղել, այդ կարային, այդ հարցը լուծեին, մենք լրիվ թրջված էինք, երկու ստորաբաժանումներնա, որ անբարեկիրթ են, և եթե ոստիկանապետը լսում է, իրեն խորհուրդ կտամ, կպահանջեմ երևի, որ կարմիր բերետավորներին ու այն ստորաբաժանումը, չգիտեմ ոնց է կոչվում, ովքեր քաղաքացիական համազգեստով ստեղման են գալիս, իրանց բարեկրթության ու դաստիարակության տարական դասերի է պետք տանել։ Իրանք ասենք չեմ հասկանում ինչ կենթանիներ են, էլի ճակերտների մեջ եմ դնում, բացարձակ բոլորին չեմ ասում, էլ չեմ ճանաչում, բայց հիմա վստահ եմ, որ ժողովուրդը նույն տրամադրվածությամբ կմնա, այսինք առանց քաղաքականացնելու, առանց ծայրահեղականացնելու, առանց բախումների գնալու, որտեվ երթե իրոք ի սկզբանե եղելա խաղաղ բնույթի։ Իրավիճակից դուրս գալու լավագույն ձևը ցանցերի ազգայնացումն է, ազգայնացնեն 51%-ը, հետ գնեն միջազգային էքսպերտների հրավիրեն, գնահատեն գույքը, գնահատեն բիզնեսը, և 51%-ը հետ վերցնեն, որպես հատուկ կարևոր նշանակության օբյեկտ, ազգային անվտանգության կարևոր նշանակության, նրանից հետո վերահսկել ոչ թե 7 դրամ ավելացնել, այլ 7 դրամ պակասացնել կորուստները, այսինքն թալանը 7 դրամով պակասացնել կորուստները, էլեկտրոէներգիայի կորուստները, որ շատ մեծ տոկոսների է հասնում մեզ մոտ, 7 դրամին համապատասխան չափով նվազեցնեն, ոչ թե թանգացնեն, շատ արդյունավետ կաշխատի, տնտեսագետ եմ, ազգայնացնել, 51% ազգայնացնել, մինիմալ, այդ կլնի լավագույն միջոցը։